Krista Lein, Hamov Djur, Pat Makanah Pyritz. Շարունակել անհամաձայնության եւ աննազանդության քայլերը։ Մենք ընկրկելու եւ նահանջելու տեղ չունենք որևէ կերպով։ Եվ նաեւ այն արհամարանքը, որ երեք այս կառավարությունը հայտնել է իր ժողովրդի նկատմամբ, պետք է ի վերջո լուծում գտնի, պատասխան ստանա։ Սա մենք խաղաղ նորից շարունակելու ենք նույն կերպով։ Հիմա թույլ տվեք շարժվենք, առավոտից ԶԶՏ եմ խոսում, ոչ մեկ։ Սրբազան, գործիքակազմը կարծես նույնն է, ինչ Փաշինյանի գործիքակազմն էր, մի րոպե։ Ինչ Փաշինյանի գործիքակազմն էր, միայն ի տարբերություն Փաշինյանի իրենք, հիշում եք, նաև դագաղներ էին օգտագործում, որտեվ շատերն են ասում, որ գործիքակազմը ստեյության նույնն է, տարբերությունը միայն ասացի։ Շատերը շատ բան կասեն, գործիքակազմի նույն ու տարբեր չկա։ Մենք պայքարի մեջ ենք, մի օր այսպես, մի օր այնպես, ինչու եք փորձում անընդհատ տանել ինչ-որ բաների հետ համեմատել։ Համեմատությունը ակնհայտ է, սրբազան։ Ինչ է օրինակ։ Ինչ են օրինակ։ Ինչ անենք։ Օրինակ Փաշինյանի ձեռագրով հնարավոր է խաղաղ աննազանության գործողությունների մասին է խոսքը։ Հնարավոր է իր ձեռագրով իրեն հնարավոր է հանել։ Իրը չի դա, սովորական մարդկային զգացումը, որ արտահայտվում է, ուրիշ բան չկա։ 7-ից 10 օր էիք, հիշել ինչ հաշվարկներ են սրբազան։ Ժողովուրդ, թողեք գնանք։ Խնդրում եմ, թողեք։ Չի կարելի այսքան հալածել, խնդրում եմ, թողեք։ Ուղղակի մենք վախենում ենք, որ մարդկանց, այսպես ասեմ, պայքարը հերթական անգամ կարող է մսվել։ Դուք վախենում եք, ես տասնապատիկ ավելի կարող եմ վախենալ, խնդրում եմ, թույլ տվեք գնանք, հիմա անընդհատ ձեզ ենք խոսում, ուրիշ բան չեմ անում ես, իսկապես։ Ինչ էլ գույնիսկ ու միկրոֆոնն ու Thank you.